Մեկ տարի առաջ հենց այս օրերին հազարավոր նվիրյալներ Շուշին հայկական պահելու համար կենաց մահու պայքարի մեջ էին։ Նրանց շարքերում նաև Արկադիա Շահբազյանն էր։ Նոյեմբերի 7-ը նրա համար առանձնահատուկ օր էր։ Իր ծննդյան օրը ցավոք դարձավ նաև իր նահատակվելու օրը։ Ծննդյան 27-րդ տարեդարձի և մահվան տարելիցի արդիվ Արկադիայի տան բակում ծնողների նախաձեռնությամբ հուշախբյուր է կանգնեցվել, որպես մխիթարանք իրենց երբեք չսպիացող վերքին։ Հուշախբյուրը բացում են Արկադիայի ծնողները և կինը, ավագ դստեր, Սոֆիայի հետ միասին։ Հատեի օրես չախը ես զանգիմ տվալ շնորհավորը, ամը ձևի իրուխուս հացը ջուրու տվալում, պոսլի էտվը եյ եվ ոնի սլշլը, սկացալ չում պսես, զանգիկ տվալ վեշ պատասխանալ ավեշ իմպին։ Նա կերաս էր, հայնաս էր, ինքը իրան հայնիքը միշ սիրալա, միշտ ասալա ես իմ հայնիքը մոս պիտի, իմ խոխոքես պիտի իմ հայնիքը մոս ապարին։ Ընտանիքին նվիրված ամուսին է, այո ամուսին է, քանի որ միշտ կմնա իմ սրտում, նա ամեն ինչ անում էր, որ մենք ապահով գլուխներս բարձր ապրենք։ Անվանակից թորան կորստի հետ չհաշտվող 80-ամյա Արկադիա պապիկը հուշախբյուրի կողքից քայլ անգամ հեռու չի գնում։ 4 պատերազմ է հասցրել տեսնել, 5 զոհ ունեցել։ Արդյունքները մի կերպ զսպելով պատմում է ու շարունակում։ Գոնե այս մեկը վերջին կռիվը թող լինի։ Երկու դուստր ունի Արկադիան, Սոֆիան և Լուիզան։ Վերջինս ծնվել է հերոս հոր զոհվելուց ընդամենը մի քանի ամիս անց։ Դեռևս շատ փոքր են գիտակցելու համար, թե ուր է իրենց հայրիկն ու կամ հանուն ինչի է հավերժվում նրա բացակայությունը, բայց կինը համոզված է. երեխաները միշտ և բոլոր ժամանակներում հիշելու են հայրիկին որպես հայրենասիրության օրինակ։ Այն նկարի միջոցով այո հիշում էր հայրիկին, միշտ ասում եմ ուր է պապան, ասում է գնացել է աշխատանքի։ Իսկ Լուիզան ծնվեց 2021 թվականին, մարտի 22-ին, չգիտեինք, որ աղջիկ է, նոյեմբերի 5-ին, երբ ասում է Արկայց, զգում եմ, որ աղջիկ է, ասեց ոչինչ, երկու արքայադուստր կմեծացնենք։ Լավ ընկեր էր, որդի, եղբայր, ամուսին ու հայր։ Հարազատների ու մտերիմների հուշերում այդպիսին է Արկադիան։ Նրան բացակա չեն դնում, տեսակը մնայուն էր, նրան մոռանալն անհնար։ Ազնիվ, բարի, կամեցող, զուսպ, հավասարակշռված երիտասարդ էր։ Իր բարի կամքի շնորհիվ, իր ազնվության շնորհիվ նավայելում էր իր ընկերների սերնու հարգանքը։ Նա այն տղայներից էր, որ ով պատրաստ էր հանուն մեր Արցախի անկախության, ազատության, անվտանգության համար, ցանկացած տարբերություն չկար, մադաղես լինի, հարավային ուղղություն, հյուսիսային ուղղություն, պատրաստ էր ցանկացած տեղ մեր հողի ջրի համար։ Նոյեմբերի 7-ի մարտը վերջինը եղավ Արկադիայի համար։ Զոհվեց Շուշիի մատույցներում։ Ցուցաբերած արիության ու խիզախության համար Արկադիա Շահբազյանն Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է արիության համար մեդալով։ Մահվան տարելիցին մեդալը եղբայրական գերեզմանոցում ստացել են հարազատները։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։